Ես ծնվել եմ եւ ապրում եի Արցախի Հանրապետության քաղաք Ստեփանակերտում։ Կրթությունս, ուսումս ստացել եմ հենց քաղաք Ստեփանակերտում։ Աշխատում էի Ստեփանակերտուի համար 7 հիմնական դպրոցում որպես մաթեմատիկայի ուսուցչուհի։ Երբ որ ամսի 19-ի պատերազմը սկսվեց, հենց մենք դպրոցում էինք, ես հիմնադասական դասարանում էի։ Եվ երբ սկսվեց պատերազմը, ճիշտ նա սկզբում ձայներ եկան, սա տարբեր տեղերից իմ դասարանից ծնող կար, որ զինծառայող է, զանգեց, ասեց, որ սահմանում անհանգիստ է, հարաբերի վրա արդեն խփում են, բայց այդ պահին ես որոշեցի դասարանի հետ մի փոքր իմ դասարանի երեխաների հետ մի փոքր նորից վերապատրաստողական սենց աշխատանք կատարել, ասեցին, դուք արդեն ծանոթ եք 20 թվականի պատերազմի, պահով արդեն գիտեք ինչպես պիտի վարվեք, եւ այնպես ստացվեց, որ ինձ չենք էլ հավատում, որ կարող է քաղաք Ստեփանակերտի վրա հարձակվեին, խփեին, եւ այնպես ստացվեց, որ հենց մի ժամից ձայներ արդեն լսում են, ճիշտակրության նախարարությունը հերքում տվեց, որ այդպիսի բաներ չկա, ամեն ինչ հանգիստ է, մնացեք դպրոցներին։ Ինչ արեցիք դուք այդ որ արդեն պատերազմը սկսվեց։ Հենց վերևի օր պատերազմը սկսվեց, ես ունեմ 3 երեխա, իմ 2 երեխաները սովորում էին հենց այդ նույն դպրոցում, բայց միջնեկ աղջիկս ընդունվել էր ֆիզմատ դպրոց Արցախի Հանրապետության, որ բավականին հեռու էր գտնվում մեր դպրոցից, բայց ես որպես դասը չէի կարող իմ դասարանը թողնել, եւ առաջին հերթին ես հոգտարայի իմ դասարանի մասին, իմ դասարանը կազմակերպեցի իչանք նկուղ քաղաք այդ դպրոցի նկուղ։ Եվ ամուսինս զինծառայող էր, բայց այնպես էր ստացվել, որ այդ օրերին ինքը բան էր, տանն էր, և ինքը դե ինչպես գիտեք, արդեն 10 ամիս բլոկադայից հետո վարելիք չկար, եւ այլն իր քրոջ երեխաներն էին սովորում այդ ֆիզմատ դպրոցում, ինքը ոտով հասավ այնտեղ մեր երեխաներին, այդ ֆիզմատ դպրոցը նկուղ չուներ, երեխաներին երկար փնտրելուց հետո գտավ կողքի շենքի նկուղներից, եւ եկանք, միացանք, բոլորս արդեն գտնվում էինք համար 7 հիմնական դպրոցի նկողներում։ Մենք նկարագրելի քաոսային իրավիճակ էր այդտեղ տիրում, ճիշտ ասած ամեն ինչ կազմակերպած անում էինք, բայց արդեն ծնողները եկել են երեխաների հետևից, շատ աննկարագրելի իրավիճակ էր, երևի միայն կարող էի ես այդքան պատկերացնել ֆիլմերի պահով, այդպիսի բան կարող էի ես ինքս տեսնել։ Դրանից հետո ինչքան մնացիք դպրոցին ակումբ։ Դպրոցում մնացինք այնքան, մինչև վերջին ծնողը եկավ ու երեխային, իմ դասարանի վերջին ծնողը հասավ ու երեխային տարավ։ Այդքան ժամանակ մենք գտնվում էինք նկուղում։ Հետո մենք գնացինք մեր շենքի նկուղ արդեն, ամբողջ գիշեր 19-ից մինչև 20-ի գիշեր, ամբողջ գիշեր մի ռոպե ձայներ չէին դադարում, մենք գտնվում էինք նկուղում, եւ այդպես էլ ով ինչպես կարողանում էր, մեկս մյուսի սոկնելով այդ գիշեր անցկացնենք։ Տարբեր հայտարարություններ, տարբեր խոսակցություններ չէինք կարողանում պատկերացնել, թե ինչ է կատարվում։ Եվ եկավ այդ չարաբաստիկ վերջին հայտարարությունը, որ պետք է լքենք Արցախը։ Եվ արդեն երևի դա ամենա դաժան պահներ, որ մենք ամբողջ այդ տարիների ընթացքում ինչքան պատերազմ տեսել էինք, ինչ տեսել էինք, դա մեզ համար ամեն ինչ արդեն սովորականների իմունիտետ էին ձեռք բերել, բայց այդ պահը մի քիչ մեզ համար, չգիտեմ, ամենացավոտ րոպեներից էր, որ պետք է լցենք Արցախ, լքենք Արցախ։ Եվ սկսվեցին արդեն հավաքվել, իրեր հավաքել, եւ այլն, քանի որ իմ բարեկամները, քույրս, մայրս, մնացածները շուտ դուրս եկան Արցախից, բայց քանի որ ամուսնուց քրոջ ընտանիքը, գներեք, քանի որ ամուսնուց քրոջ ընտանիքը մնացել էր Արցախում, ամուսինը քաղաքում չէր, եւ նրանք ունեին տրանսպորտի խնդիր, որ պիտի դուրս գան, մենք մի քիչ ուշ դուրս եկանք Արցախից, ամսի 29-ին։ Այդ ընթացքում երևի դուք արդեն լսել եք, որ տեղ ունեցավ չարաբաստիկ պայթունը,
Ես ինքս 20 տարուց ավելի հասարակական կազմակերպության անդամ եի եւ հիմա Հայկիսերունդ հասարակական կազմակերպության Հայկիսերունդ այո այդ հասարակական կազմակերպության պատվավոր անդամներից մեկն եմ եւ մենք այդ կազմակերպության նախագահի մեր մասնակ այդ կազմակերպության մնացած անդամները ովքեր գտնվում էին դեր Ստեփանակերտում հավաքվեցինք եւ քանի որ արդեն բժիշկներից շատերը գնացել էին հիվանդանոցում չկային տարբեր դեղորայքներ եւ այլն ինչ կար տներում հավաքեցինք եւ հասանք մանկական հիվանդանոց որտեղ արդեն դժվազներն էին գտնվում այդ պայթունից միանկարագրելի պահել այդտեղ ապրեցինք շատ ահավոր վիճակ էր այդտեղ բոլորը այրված դե արդեն դուք մնացածի մասին շատերն են պատմել տեղյակ եք իսկ երբ դուրս եկաք դուք Արցախից Արցախից արդեն մենք շարժվեցինք ամսի 29-ին ճիշտ ասած միջի վերջին պահը չէին պատկերացնում որ կարող է Արցախում հայից բացի ուրիշ ազգության ինչ որ մարդ ապրել բայց արդեն կալցվոյ կոչված մի հատ վայր կա Արցախի հանրապետությունում մենք ընկերներով մեքենաներով իրար հետ կող կանգնել էինք որ միասին դուրս կանք քաղաքից որ եթե ինչ որ մի հարց լինի կարողանանք իրար օգնել երբ արդեն մենք աչքներովս տեսանք ադրբեջանական պարիտի մեքենաները մենք արդեն հասկացանք որ իսկականից ամեն ինչ շատ վատ վիճակում է եւ հենց այդ օրն էլ դուրս եկանք ճանապարհից ինչ զգացողություն էր դա գիտեք երբ որ խոսում ենք այդ մասին դա չես կարող նկարագրել բարերով իսկականից դա աննկարագրելի ցավ է չգիտեմ ինքն անտանելի բան էր դա ճիշտ ասած մինչև այսօր չեմ պատկերացնում որ Արցախ կարողա չվերադառնանք երբ միակ հույսը որ մեզ մինչև այսօր ամուր պահում է դա այն է որ մենք յետ կվերադառնանք չգիտեմ ես այդ հույսով ապրում այդպես էլ հասանք Երևան դե ինչպես գիտեք մեծ դժվարությունով հասանք Երևան շատ ծանր ճանապարհ էր այդ ճանապարհը ահավոր ծանր ճանապարհ էր մեկը դուք ինչպես գիտեք արդեն երևի լսած կլինեք մեկը բան էր անում տեղափոխում էր իր զոհված ընտանիքի անդամի դին մեկը արդեն ճանապարհին ունեին մահացածներ մեկար մեքենաներ որ փոքր երեխաների հետ նաև տեղափոխում էին իրենց տան անդամի դին դա մի ահավոր անտանելի բան էր ճանապարհ էր հասանք երկու օրվա ընթացքում 36 ժամ ավելի ճիշտ է։ Մինչ բացի այդ հոգեբանական այդ ծանր իրավիճակը հերթերը իսկ թշնամու կողմից կար։ Հա, թշնամու կողմից ճիշտ ասած մենք երբ որ անցնում էինք այդ հակարի կամուրջը, մենք վախենում էինք, օրինակ անձամբ ես վախենում էի, որ իմ ամուսինը զինծառայող էր, ասեցի միգուցե ինչ որ խնդիրներ առաջանային նրա պահով։ Բայց ամուսնու սպավ խնդիրներ չառաջացան մեր պապիկը տարիքով մարդա իրան թե ինչ որ մեկի հետ շփոթեցին թե ինչ գիտեմ մի քանի անգամ մի քանի րոպե մեզ այդտեղ պահեցին բայց ուրիշ խնդիրներ չեղան մեր ամուսնու հայրն էր հա իմ ամուսնու հայրը իսրայելից ինչ որ մեկին թե նմանեցրել էին թե ինչ մի քանի անգամ ստուգեցին տարան իրան ինչ չէ չէ մեքենայի մեջ ստուգեցին Եվ այդպես մենք անցանք կամուրջը։ Հետո մեզ սամանին դիմավորեցին, արդեն կամուրջից այս կողմ դիմավորեցին մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայաստանցի մեր ընկերները։ Այդտեղ մեզ ամեն ձևի ջուր եւ ուտելիք ամբողջ ճանապարհի ընթացքում մեզ օգնեցին, ինչ որ հարցեր կար։ Հասանք Երևան, որոշ ժամանակ օրավարձով ապրեցինք միջև տուն գտանք, գիտեք այդ ժամանակ տան ահավոր խնդիր էր, բավականին թանկ էին տները, բացի դրանից տուն չգտանք։ Ինչ կան էիք տալիս մեկ օրվա համար։ 20,000 դրամ։ Մեկ օրվա համար։ Այո։ 10 օր։ Բայց որ իմացել էին Արցախից էին, զիջումներ չէին անում։ Չէ, մորս ընտանիքս, հայրս,
եւ քրոջս ընտանիքը ապրում էին մի սենյա, մի քվարտիրա իրենց բնակարանում։ Ես իմ ընտանիքի հետ մի բնակարանում, քանի որ իրանք շատ շատ էին, իրանց սենյակների քանակը ավելի շատ էր, նրանք 30,000 էին օրական վճարում, մենք վճարում էինք օրական 20,000, միջև այս տունը գտանք։ Այդպես, բայց ինչքան ապրեցիք։ 8 օր։ Հա։ Մոտեւ տուն չէին գտնում։ Այնքան։ Մի ամսվա վարձ եք տվել 8 օր բնակարանը։ Ավելի շատ երևի, հա։ Հետո այս տունը գտավ քրոջս ամուսինը իր ընկերների միջոցով եւ տեղափոխվեցինք այստեղ։ Այստեղ մենք ապրում ենք երկու ընտանիքով, առաջին հարկում քրոջս ընտանիքն է ապրում, երկրորդ հարկում իմ ընտանիքը։ Եվ մենք այստեղ ապրում ենք, ինչպես օրով ապրում ենք, այսպես ասում եմ, ինչպես օրը թելադրում են, այնպես էլ ապրում։ Ինչ պլաններ ունեք, ինչով եք զբաղվում, հա, արդեն շուտով կլինի 1 տարի մի քանի ամսից։ Երբ եկա, ես ինքսին, ինչպես նշել եմ, ուսուցչուհի եմ մասնակցությամբ, քանի որ քաղաքի ծայրամասում են գտնվում, ճիշտ է, ես իմ տվյալները բազայում թողել էի։ Երկար ժամանակ ճիշտ շատ դպրոցներից եկան ահազանգեր եղան, որ մենք մաթեմատիկա ուսուցչի կարիք ունենք։ Եղել եմ քաղաքի տարբեր դպրոցներում, ուղղակի ժամանակի առումով ֆիզիկապես վիճակի չէի առավոտյան շուտ հասնել տվյալ դպրոց, եւ այնքան սպասեցի, մինչեւ հունվար ամսում առաջարկ ստացա նոր խարբերթի համար երկու դպրոցից թափուրում մաթեմատիկա ուսուցչու դեղ կար, եւ այդտեղ անցա աշխատանքի։ Հիմա ես աշխատում եմ այդ դպրոցում որպես մաթեմատիկայի ուսուցչուհի։ Իսկ դեռ մնացածը չեն աշխատում։ Քուրս ունի փոքր երեխա, ամուսինս եւ քանի հոգի է, հոգով է կապում։ Այստեղ ապրում ենք 12 հոգով։ 6 հոգի քրոջս ընտանիքն է, 6 հոգի իմ ընտանիքն է։ Դուք ձեր ամուսինը եւ 4 երեխան։ 3 երեխաս եւ կիսրայրս, այստեղ էլ քույրս, ամուսինը 3 երեխան եւ կիսուրը իրը։ Նա ձեր ընտանիքի եկամուտը, ձեր աշխատավարձն է եւ կառավարության տրամադրած 50,000-ական դրամներն են։ Ճիշտ է, մեր ամուսինները փորձում են աշխատանք գտնել, դե տեսնենք ամեն ինչ անում են։ Իրանք էլ այնպես է, որ ամուսինս զինծառայող է։ Երբ եկանք ստեղ, այնպիսի առաջարկություններ եղան, որ երկու պատերազմից փրկված մարդ նորից սահմանին գնա հասնի, սահման ծառայության, ճիշտ ասած, ինքը ուզում էր, բայց ես դեմ եմ, ասեմ, որ ես էի դեմ, որովհետև 20 թվականի պատերազմի ժամանակ երևի Աստված այնքան սիրեց նրան, որ Բալուջա կոչվող տեղամասում կար մի հատ զենքերի բազա։ Առաջին պայթունը, հենց որ թիրախավորվում էր քաղաքի բոլոր այն կետերը, որը կարող էր, որ օգնում էր քաղաքին ինչ որ ձևով գոյատևել, բազաներներ, այդ կապի միջոցներներ, եւ թիրախավորվել էր հենց այդ բազաներ, այդ օրինք այդտեղ էր, ուղղակի դուրս էր եկել բազայից մի փոքր անկող, եթե հենց առաջին թիրախավորվեց այդ վայրը, եւ նա փրկվեց պաստորենի պահին, եթե ինքը 5 րոպե շուտ դուրս չկար այդ վայրից, ինքն էր կհայտնվեր մնացածի նման։ Այդ պայթունից հետո զինծառայողների 90%-ը զոհվեցին, եւ դրա համար դեռ փնտրում ենք աշխատանք, տեսնենք, գուցե ամեն ինչ լավ կլինի։ Ո՞նց է հիշում Արցախը։ Երևի Արցախը մեր մանկությունն է, այն ամենագեղեցիկ վայրն է, որը ես երբևէ չէ հայտնվել եմ։ Գիտեք, Հայաստանն էլ է մեր հայրենիքը, բայց ծննդավայր ու հայրենիք մի քիչ կա տարբերություն։ Շատ դժվար է նկարագրել Արցախում մեր ապրածը, երևի այն ամենաերջանիկ տարիներն են, որ մենք ապրել ենք, եւ հետո երևի այդպիսի օրեր ինչքան էլ լավ են, ինչ ենք ունենա։ Ինձ թվում է,
ոչ մի արցախցի ուրիշ երազանք չունի, կամ վերադառնալ Արցախ։